Հունիսի 25-ին ժամը 21:30-ի սահմաններում ոստիկանության կենտրոնական բաժնում օպերատիվ կառավարման կենտրոնից ահազանգ ստացվեց, որ կոտրել են Մոսկովյան փողոցում կայանված Նիսանի ապակին։ Սրահից գողացել պայուսակ, որի մեջ եղել են գումարը, անձը հաստատող փաստաթղթեր, բանկային և կուտակային քարտեր, բայց մինչ ահազանգն արդեն իսկ գործողություններ էին ծավալվել։ Ոստիկանության Մարաշի բաժանմունքի ծառայողները ժամը 21-ին Մոսկովյան փողոցում ծառայություն իրականացնելու ժամանակ Նիսանի մոտ նկատել են կասկածելի 3 երիտասարդի, ապա տեսել, թե նրանցից մեկն ինչպես կոտրեց մեքենայի ապակին ու սրահից պայուսակ հափշտակեց։ Ոստիկանները հետապնդել էին բռնել նրանցից մեկին և բերման ենթարկել ոստիկանության Մարաշի բաժանմունք։ Չուխաջյան փողոցի 27-ամյա բնակիչը խոստովանական բացատրություն է տվել, որ նշվածից զատ մայիս-հունիս ամիսներին նույն եղանակով գողություններ է արել նաև Տերյան փողոցում կայանված 2 ավտոմեքենայից։ Նիսանի վարորդից ընդունվել է հաղորդում, վնասի չափը պարզվում է։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագիցների ինքնությունը պարզելու և հայտնաբերելու ուղղությամբ, փաստի արդյունքում նախապատրաստվում են նյութեր։